Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Monsieur le Premier ministre. Պարոն Վարչապետ, Տիկնակև Պարոնայք, նախարարներ, Տիկնակև Պարոնայք, շնորհակալություն թանկագին Նիկոլ Փարիզում լինելու համար այս կարևոր օրվա առիթով, փետրվարի 21-ը այն օրն է, երբ Միսակ Մանուշյանը և դիմադրության շարժման նրա ընկերները սպանվեցին Մոն Վալերյանում և հայրենիքը նրանց լիովին ճանաչեց և ամփոփվելու են նրանք Պանթեոնում։ Միսակ Մանուշյանը իր կնոջ Մելինեի հետ կամփոփվի Պանթեոնում, որտեղ Ֆրանսիան իր մեծ մատկանց է ամփոփում, սա նաև հայերի համար երախտագիտությունն է Ֆրանսիայի համար և այն պայքարի համար, որը տրվել է ազատության համար։ Ձեր ներկայությունը շատ կարևոր է մեր բոլորի համար այսօր։ Ես ևս մեկ անգամ ցանկանում եմ ձեր առջև ասել, կրկնել, որ դուք կարող եք ապավինել Ֆրանսիայի աջակցությանը Հայաստանին, նրա անկախությանը, տարածքային ամբողջականությանը, նրա ժողովրդավարական ընթացքին և նրա խաղաղության ձգտումներին։ Ցանկանում եմ նաև ողջունել թանկագին Նիկոլ, ձեր անձնական խիզախությունը և ձեր հաստատակամությունը այդ ճանապարհով առաջ շարժվելու համար։ Այս հանձնարարության փայլում օրինակ է նաև միջազգային քրեական դատարանի Հայաստանի անդամակցությունը։ Այս պահին, երբ մենք նշում ենք Միսակ և Միլան Մանուշյանների հիշատակը, պատերազմական անցագործությունները շարունակվում են Եվրոպայի մայրցակմաքում և հանուն ազատության պայքարը առավել քան երբևէ պահանջում է պայքար անպատժելության դեմ։ Մեր հանդիպումը թույլ կտա խոսել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղված քննարկումներին։ Վերջերս Սյունիքում տեղի ունեցած միջադեպերը վկայում են, որ էսկալացիայի վտանգը իրական է մնում։ Ֆրանսիան ցավում է, որ փետրվարի 12-ի Կրակոցի արդյունքում վիրավորվել է ադրբեջանցի, ինչը ընդունել են նաև Հայաստանի ղեկավարությունը լիակատար թափանցիկությամբ, բայց Ֆրանսիան ափսոսանք է հայտնում Ադրբեջանի անհամաչափ պատասխան հարվածի համար, որի արդյունքում հայկական կողմ ունեցավ 4 զոհ և 1 վիրավոր։ Ֆրանսիան կշարունակի աջակցել արդար և կայուն խաղաղության նվազ ջանքերին։ Մենք համոզված ենք, որ դրա համար կարելի ենք հասնել միայն միջազգային իրավունքի, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և սահմանների անձեռնմխելիության հարմման դեպքում։ 22 թվականի Պրահայում կայացած հանդիպման ժամանակ Ալիևի հետ դուք վերահաստատեցիք ձեր հանձնառությունը Ալմաաթայի հռչակագրին։ Եվ անհրաժեշտ է, որպեսզի Ադրբեջանը փայատի երկիմաստությունը։ Կարծում եմ, առավել քան անհրաժեշտ է, որպեսզի ինչ վերաբերվում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը և փարատի երկիմաստությունը, ինչ վերաբերվում է քարտեզներին, որպեսզի բարեխիղճ աշխատանք կատարվի սահմանների սահմանազատման և սահմանագծման համար, ինչը հիմք կծառայի սահմանի երկուստեք ուժերի հետ քաշման համար։